Թեև նախընտրական շրջանում տնտեսության մեջ միշտ հետընթաց է լինում, սակայն տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը առաջընթաց է արձանագրել։ Արդյունաբերության մեջ երկնի շաչ գրանցվեց, էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում 20%-ից ավելի։ Ըստ նրա խորհրդարանի ընտրությունների նախորդյակին գործարարները երկչոտություն դրսևորեցին տնտեսության մեջ ձեռնպա մնալով ներդրումներից։ Սպասողական վիճակ, որը շատ բնական է, սպասում են թե ինչ արդյունքներ կլինի ընտրությունից։ Նրա կարծիքով առաջիկայում մենք ականատես կլինենք նոր ներդրումների, պարոն Մանասերյանը գործարարներին կոչի անում նկատի ունենալ, որ Հայաստանը ապաքինվում է համաշխարհային ճգնաժամից։ Մինչդեռ Արևմտյան և Եվրամիության շատ երկրներ դեռ լիարժեք ոտքի չեն կանգնել։ Հայաստան ներկրելու անհամեմատ, ուզում եմ շեշտել, անհամեմատ ցածր գներով։ Եթե մի քանի տարի առաջ տնտեսության մեջ գերիշխող ճյուղ էր շինարարություններ, ապա ըստ տնտեսագետի այսօր հանքարդյունաբերությունն է։ Տնտեսության զարգացման համար Թաթուլ Մանասերյանն իր նախընտրելի ոլորտն ունի։ Լոկոմոտիվի դեր կարող են խաղալ գիտատար ճյուղերը։ Միաժամանակ նա համոզված է, որ խթանելով գյուղատնտեսությունը ևս կկարողանան կայուն տնտեսական աջապահովել։ Գյուղը հատկապես չի կարող կաբինետից ղեկավարվել։ Գյուղը առանց հողկապի գյուղացու կողքը պետք է լինի։ Տնտեսական նոր աճ Թաթուլ Մանասերյանը կանխատեսում է աշնանը և այստեղ կարևորում է նոր ձևավորվող կառավարության դերը։ Նարինե Իրիցյան, Սարգիս Համբարձումյան, ԱՊՖ։